Մաղթում եմ ձեզ հաղթանակ։ Հաղթանակը ոչ միայն Քոչարյանին, այլև բոլորին է պետք երկրորդ նախագահին աղուհացով դիմավորող փոքրիկի խոսքը շարունակում է վայքեցի կինը։ Մաղթում եմ բոլորիս հաղթանակ, պարոն նախագահ։ Հայաստան դաշինքի նախընտրական ծրագիրը լսելու համար Վայքի բնակիչները այն նույն դահլիճում են հավաքվել, որտեղ 2021-ի ընտրարշավում Իշխան Սաղաթելյանը զգուշացրել էր, թե ինչ վտանգների առաջ կկանգնի Հայաստանը, եթե ընտրվի Նիկոլ Փաշինյանը։ Ասել ենք այն անձը, ով երկրին բերել է մահ, պատերազմ, ով գնում է Արցախը հանձնելու ճանապարհով, ինքը եթե վերարտադրվի, Վայոց ձորը եւ Հայաստանի բոլոր սահմանամերձ մարզերը ունենալու են լրջագույն պրոբլեմ։ Շատերը մեզ չհավատացին, շատերը չվստահեցին, շատերը հավատացին այս խեղկատակներին։ Կանխատեսումների մի մասն իրականացել է, ամենացավոտներն է թվարկում Սաղաթելյանը։ Արդյունքում Արցախը հայաթափվեց, այսօր Ադրբեջանի զորքերը գտնվում են Ջերմուկի մատույցներում։ Այսօր էլ կան սպառնալիքներ, որ իրականություն կդառնան, եթե 2026-ին Վայքն ու ամբողջ Հայաստանը չմերժի համար 16-ին։ Այսօր ձեզ եկել ենք, ասում ենք, եթե այս չարիքի իշխանությունը վերարտադրվի, Տիգրանաշենը հանձնելու է։ Ինչ դիրքորոշում ունի Հայաստան դաշինքն այսպես կոչված անկլավների վերադարձի վերաբերյալ, Վայքի բնակիչները հարցնում են երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Տիգրանաշեն չի կարող ինքը հանձնել Ադրբեջանին, ուղղակի բացառվում է։ Վայքում նաև լուրեր են տարածվել, թե իշխանության գալուց հետո Ռոբերտ Քոչարյանի թիմը չեղարկելու է սոցիալ-տնտեսական որոշ ծրագրեր, որոնք այս իշխանությունն է նախաձեռնել։ Եթե կա ծրագիր, որը աշխատում է, սկսել է աշխատել, թերություններով, ուրեմն այդ թերություններն եք շտկելու։ Եթե խոսքը գնում է բժշկական ապահովագրության մասին, դա մենք վաղուց ենք ասում, որ դա պետք է, պետք է, պետք է։ Հիմա իրենք նախընտրական նպատակների համար դա արեցին, մենք դա բարելավելու ենք։ Բարելավելու ենք, որ նաև բժիշկները դժգոհ չլինեն։ Կառուցելու խոստումով է երկրի առաջնորդությունը ստանձնել պատրաստվում Ռոբերտ Քոչարյանը, որի օրոք Հայաստանում եղած շինարարական աննախադեպ բումը շատ վայքեցիներ են հիշում։ Մենք չենք գալիս քանդելու, քանդողը սրանք են։ Մենք գալիս ենք կառուցելու, ժողովուրդ ջան, կառուցել։ Կկառուցվեն դպրոցներ, կբացվեն նոր աշխատատեղեր, որ երկիրը կրկին մրցունակ դառնա, ասում է Ռոբերտ Քոչարյանն ու Հայաստանի արտաքին քաղաքականության իր մոդելը ներկայացնում։ Այս տարածաշրջանում մի քանի 100 տարի մրցել են իրար հետ Իրանը, Թուրքիան եւ Ռուսաստանը։ Չէ, այսպես է եղել։ Եւ Ռուսաստանը միակ երկիրն է, որը կարող է հակակշռել Թուրքիայի ազդեցությունը այս տարածաշրջանի վրա։ Եվ ինչ պիտի անի արտաքին քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության, բալանսավորել այդ ուժերի ներկայությունը այստեղ, զսպել Թուրքիայի ազդեցությունը այս տարածաշրջանի վրա, իսկ դա այլ կերպ, քան Ռուսաստանի հետ, ուղղակի չես կարող անել, որովհետև չկա այս երկրագնդի վրա այլ երկիր, որը կարող է հակակշռել։ Ինչ է անում այս իշխանությունը։ Ամեն ինչ անում է Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելու համար։ Ամեն ինչ։ Բայց Ռուսաստանը ոչ միայն անվտանգային առումով հավասարակշռող պետություն է, ուժ է։ Ռուսաստանը նաև տնտեսական առումով մեր հիմնական գործընկերն է։ Քարոզարշավի գրեթե բոլոր հասցեներում Ռոբերտ Քոչարյանը հիշեցնում է, որ Ռուսաստանի հետ հարաբերություններից է կախված մեր երկրի բնակչության մոտ 80%-ի բարեկեցությունը։ Ուրեմն պետք չէ վարել այնպիսի քաղաքականություն, որը կվտանգի մեր ժողովրդի կյանքի որակը։ Մենք այդ պրոբլեմները լուծելու ենք։ Հունիսի 7-ից հետո, հունիսի 8-ից այդ բոլոր հարցերի լուծումը տալու ենք շատ կտրուկ։ Քոչարյանը հեգնանքով է արձագանքում իշխանական քարոզչամեքենայի տարածած լուրերին, թե ընդդիմությունն է հայ-ռուսական կոնֆլիկտ հրահրում, կաշառում ռուսներին, որ հայկական գյուղմթերքը թույլ չտան վաճառվի ռուսական շուկայում։ Ես Ագնեսայից իմացա, որ ես կաշառել եմ Ռուսաստանը, չգիտեի, որ թափս այդ աստիճան է, այդ մակարդակի է, ոնց որ ինքնագնահատականս բան արեց։ Էապես փոխվեց, էապես։ Հունիսի 7-ից հետո Հայաստանն ավելի շատ է ունենալու մեծ շուկաների կարիք, որովհետև գյուղատնտեսությունը կտրուկ զարգացնել է խոստանում Ռոբերտ Քոչարյանի գլխավորած դաշինքը։ Վերականգնելու են գյուղատնտեսության նախարարությունը եւ գյուղի, գյուղացու խնդիրները լինելու են պետության ուշադրության եւ հոգածության կենտրոնում։ Հող մշակելը ստաժ է համարելու Ռոբերտ Քոչարյանի թիմի ձևավորած կառավարությունն, ասում է Սաղաթելյանը, նաև գյուղվարկերի սուբսիդավորման ծրագիր է կյանքի կոչվելու, մինչև 15 միլիոն դրամ 0%-ով վարկ կստանան գյուղացիները։ Թեև թիկունք տանք, մեջ-մեջքի տանք, թասիբով կազմակերպված ձևով այս իշխանությունից ազատվենք ու երկիրը դուրս բերենք այս իրավիճակից։ Կարող ենք միասին, միասին։ Վայոց ձորից Սյունիք է ուղևորվել Հայաստան դաշինքի թիմը։ 2 օր սյունեցի ընտրողների հետ են լինելու։ Ալբերտ Սերոբյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։